Ես ուզում եմ անցնել, որ ցանկացած մարդ կարա իր կարծիքը ունենա ու կարա նաև հնչում են մտքեր, որովհետև մարդիկ վրդովմունք են հայտնում, թե ինչու պետք է պետական բյուջե օնլայն կազինոները շատ գումար վճարեն ու իմ դրա մասին խոսելը կամ օրենքի տված արդյունքները ներկայացնելը հանրությանը ներկայացվում է սարկազմով կամ վիրավորանքով, փորձվում է, տեսեք, վարչապետը հստակ հայտարարել է, որ պետական բյուջեն Հայաստանի Հանրապետության մեր բոլորի պետական բյուջեն է, այսինքն 3 միլիոնից բյուջեն է Հայաստանի Հանրապետության բյուջեն։ Եվ եթե գումար է մուտքագրվում պետական բյուջե, կարող ենք ասել, որ դա մեր 3 միլիոնի գրպանն է մուտքագրվում այդ գումարը, եւ դրա մասին խոսել չեմ կարծում, որ ծաղրի կամ վիրավորանքի արժանի է, եւ հակառակը, ես կարծել եմ, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում իմ կատարած գործունեության համար ինձ պետք է շնորհակալություն հայտնեն, դուք ասեցիք մեդալ տան, դեմ չէի լինի, բայց ինձ հայտարարվել է խիստ նկատողություն, ինչը ես չեմ ուզում մեկնաբանեմ, դուք մեկնաբանեք։ Մեկ վերլուծություն, ինչը ձեզ չներվեց ՔՊ-ում։ Չեմ ցանկանում որևէ այլ տրամաբանության մեջ մտնել, չեմ ուզում եթերներով կամ կարծիքներով խոսել։ Ես արդեն ասացի այն, ինչ որ ասացի։ Երբ դուրս կգաք Ձեր ասածից ստացվում է այդպես, որ եթե կոռուպցիայի վրա աչք փակում, նշանակում է ինքն է հանդուրժում։ Ես նման բան չեմ ասել։ Եթե իմ ասածից կարող եք ենթադրել, կարող եք ձեր ենթադրությունները որպես լրագրող անել։ Նման պլաններ չունեմ։